Ասեց, դե մեր տներն ա մեծ, դրա համար մեր սարդն էլ ա էլի մեծ, մեր լյուստրեքն ա մեծ, մեր ամեն ինչն ա մեծ, կյանքս։ Մերսի, կյանքս։ Արա, բայց էսի շատ մեծ ա, հորս արև, արա, էսի սարդ չի, էսի սարդելկա ա, աղջի, արա։ Արա, տապշկես դու սրան սատկացնեմ։ Վայ, չէ, կյանքս, ինչ ես խոսում, չի կարելի սատկացնել սարդին։ Արա, ո՞նց չի կարելի, ասեմ, տապշկես տուր սատկացնեմ սրան։ Կյանքս, սարդին որ սատկացնես, գիտես, սարդը հարստություն ա բերում։ Արա, էսի այնքան մեծ ա, որ հարստությունս ուտելու ա, ոչ թե հարստություն ա բերելու, ասեմ, բեր տապշկես։ Լավ, սպասի, բերեմ։ Է։ Էնքան անելու խփեմ, արա, սաղ օպերացիաները եթե անգնի ջուրը։ Արա, բայց էսի այնքան մեծ ա, սրանով խփեմ, վեգալելու ա հագնի ես տապշկեն, արա։ Է, կյանքս, տեսնում ես, որ ասում եմ, չի կարելի սատկացնել սարդին։ Հա մեր սարդը, բան ա, գիտես, հաջողություն ա բերում։ Արա, էս սրան որ չսատկացնենք, էսի անհաջողություն ա բերելու։ Քնած ենք ելնելու, վերևից ընկնի վրեքներից, սաղ արա լղճվենք էդ հանք։ Այ, կյանքս, դե լավ։ Սպասի, ես զանգեմ ախրանիկներս թող գան, լավ։ Ախրանիկներդ ինչ պիտի անեն։ Արա, գան գոնե սրան մտ լավ տփեն, հորս արև։ Այ, կյանքս, դե լավ, սա դա էլ հիմա, արի մեր գործով զբաղվենք, ուշադրություն մի դարձրու, արջուկս։ Արա, ոնց ուշադրություն չդարձնեմ, արա, դոշերիցդ մեծ ա։ Կյանքս, ինչ չես կարոտել։ Վայ։ Բայց էսի էգա թե որձ, էսի էգա թե որձ։ Բայց ինչ կապ ունի էգա թե որձ։ Ոնց, եթե էսի որձ եղավ, 100% սատկացնել եմ, որտեղ ինքը քեզ գիշերանոցով տեսել է, այն էլ վիրևից։ Կյանքս, լավ էլի, լսի, ուշադրություն մի դարձրու, լսի, համ էլ ոնց պիտի հասկանաս, էգա թե որձ։ Դե չգիտեմ, մի հատ ճանճ գտնենք, բերենք, եթե միանգամից կերավ, ուրեմն էգ ա։ Բայց եթե մի հատ դմբցրեց նոր կերավ, ուրեմն որձ ա։